Հովյան հովի քեսի չես մարսելու։ Թույլ չենք տալու, որպեսզի դուք Գեղարքունիքը խժռեք։ Վերջերս կատարվեց մի հատ սահմռկեցուցիչ, սարսափելի, ասում եմ, ամեն ինչ շատ ծիծաղելի ու շատ կոմեդիկ կլներ, եթե այսքան տրագեդիկ չլներ, էլի, այդքան ողբերգական չլիներ։ Այ Ալեքսանյան կոչված խոճկոր, որ ասում ես իմ հակով, որ ասում ես ինձ տռուսիկ մայկա չեն տվել, քո հակով ուղղակի չեն գտել, ինչ կարեն, որ քեզ տան։ Ես չեմ կարող հասկանամ, Կապիկյան, գոնե մեկ-մեկ այդ հաստ քամակդ բարձրացրու աթոռից, հետո ի՞նչ է կատարվում չորս կողմդ։ Համոզված ասում եմ, հիշեք այսօրը, Ավինյան Տիկոյին միսյա չեն թրաշել։